Ժողովուրդ ջան, ես դուրս եմ գալիս իմ գործերով, այսօրվա իմ լուկը սա է, այս հրաշալի բլուզը գաուբոյ, հակա իմ որոշեցի պահեմ այս գույնը, սիրելիներս, ու ջինսերի հետ ավելի սազում է, և հակա իմ կարալնի կոստյում, պիջակ, ամենակարևոր, մախտինի, այ աչկս, մախտինի կոմարներն եմ մոռացել, դերա, գնացինք։ Ժողովուրդ ջան դուրս եկա, բավականին, ինչ ասեմ, ուղեղս լարված, հուսով եմ, որ ոչինչ չեմ մոռացել, մի վայրկյան ժողովուրդ, վերցրել եմ, պիտի որ վերցած լինեմ ամեն ինչ, ես պիտի գնամ մի հատ պոչտա, հետո պոչտայից հետո ընկերուս պետք է տեսնեմ մախտինին, հետո դրանից հետո գործեր ունեմ բանկ և այլն, ուրեմն ճիշտ ասած այսօր մտածեցի, շատ մտածեցի, ժողովուրդ ջան, գնամ թե չգնամ, դուրս գամ թե դուրս չգամ, բայց քանի որ այդ ով վրա է, որ ես պետք է իրեն հանդիպեմ ժամը 6-ի կողմերը, ինքը ուրիշ օր չուներ, գործնական հանդիպում է, բավականին շատ կարևոր, դրա համար ես մի քիչ ուտեմ դուրս եկել, որպեսզի մտնեմ առևտուր անեմ, գնումներ անեմ, որովհետև ամենայն ազնվությամբ ես, ինչ ասեմ, դատարկություն, տորիչելյան դատարկություն բանջարեղենների կողմից։ Մնացած ամեն ինչ ունեմ, նես չէ, որ մսել, մենակ միսը չի էլի, որ այն օրը լիզը, որ իմ ընկերուին գրել, ես եմ առում, դա էլ է պետք, առանց բանջարեղենի, առանց ասենք խոսքի, թեկուզ մի երկու հատ պեչենյուշկա ես գնում տանը, բայց ես բնականաբար պատրաստում եմ, սարքում եմ, գերադասում եմ սարքել, որովհետև ես գիտեմ, թե մեջը ինչ կա, իրանից ինչ է պարունակում, դրա համար ես որոշեցի, որ այսօր գնեմ էլի բավականին բաներ, որ խմորեղենի համար պատրաստելու, այն փոքրիկ շոկոլադներից չունեմ, բայց գիտեք, երեք ես սև շոկոլադով էի պատրաստել, ես ինքս էի կտրատել, ջարդել, ավելի համեղ է լինում, քանի որ շոկոլադը իր մեջ մցակսեց, ոնց ասեմ, կներեք զանգում են, շոկոլադը հավասարաչափ չի բաժանվում, դրա համար ավելի համեղ է լինում, բայց մի կողմից էլ լավը նա է, որ դու գնում ես այդ փոքրիկ ստրոշկաները, արդեն պատրաստի է, էլ չես ջարդում ու հենց ինքը 100 գրամ էլ մեջը կա։ Իմ լավ ժողովուրդ, մոռացել եմ, ես ձեզանից բետար չմոռանաք լայքերը, եթե հավանում եք, իհարկե, դե ինչ սիրելիներս, ձեր Անահիտը իր օրվա երկրորդ կեսը սկսեց արդեն, մեր մոտ ժամը արդեն 14:45 րոպե է, ամեն ինչը հաշվարկված է, օրենքով պիտի 7-ին արդեն վերադառնամ տուն ժամի երեկոյան 7-ին, ամուսինս խնդրեց, որ պիցա գնեմ, հիմա մի հատ զանգեմ տեսնեմ, հեռախոսի համարը վերցնեմ, այդ կամիոն է գալիս, ինքը տենց է, որ պիցաները, որ իրանք տեղափոխվում են, ես չի, որ պիցայանոց է, հենց պատրաստում են հենց իրանց այդ բանի մեջ, այդ կամիոնի մեջ էլի, պիցայի, ամուսինս ասեց, անկյունի վրա է կանգնում, չորեք շաբթի օրերը, սիրտը ամուսնուս պիցա գուզի, դե որ գուզի կգնենք, իսկ որ ամուսինս կերա ոնց կարող է ես նայեմ և չուտեմ, բայց երևի թե իմ համար չգնեմ, որտև ես ունեմ սպագետի, մի քիչ սպագետի կուտեմ ու վերջ, մենակ իրա համար կգնեմ, այդպիսի բաներ սիրելիներս, դե լավ, մի հատ զանգեմ, պայմանավորվեմ, հետո կտեսնեմ, եթե խանութում հնարավորություն ունեցա կնկարեմ։ Մեր մոտ Անդրևը անընդմեջ գալիս է ու գալիս, բայց այսօր շունենց լավ եղանակ էր, պատկերացրեք, որ ես մի մոմենտ արև դուրս եկավ, ասեցի, վա ինչ լավ է, այսօր գնամ բան, այդ մի քիչ գնումներ անեմ ու վախ երեխեքը մեջ կսա բռնվել, ահա թե ինչ է մեծությունը, մեծանալը, ծերանում ենք, ծերանում, մի քիչ գործ ենք անում, պոետեսուհին Անահիտ ինչքան լավ է, չէ, բանելում իրար հետ, ահա և մեր հին քաղաքը, իմ քաղաքը չէ, ես գերադասում եմ այնտեղ, որտեղ ես եմ բնակվում, փոքրիկ քաղաք է սա, բայց ասեմ ձեզ, որ շատ ույուտն է, էլի, ամեն ինչը մոտիկ, խանութ, ինչ է պետք մարդու կարևորը, խանութներ և այլն, դե լավ, հասնում եմ երեխեք։ Ահա և եկավ խալին և շատ ճմրթված է, ես երևի թե մի հատ ձգեմ կամ Սերժը գա, Սերժի հետ անեմ, այս բանը քաշեմ, այն կողմը լավ է եղել, այստեղ ներսի մասը մի քիչ գիծ կա, ինձ թվում է, ինքն իրան կհարթուկվի, էլի, ինձ թվում է,
Սա արդեն մի քանի օր է, մի 2-3 օր արդեն ճմրթվածությունն անցավ, բայց երևի թե բերեմ մի հատ հարթուկ եմ վրա, այսպես պար միացնեմ, ինձ թվում է լավ կլինի։ Դուրս եկավ, շատ սիրուն է, սա էլ բարձերը նույնպես նույն գամայի վրա են վերցե վինտեջ։ Բարի լույս սիրելիներս, բարի լույս։ Այսօր մեր մոտ 5-շաբթի օրը ես մի քիչ էլի գործերս առաջ տվեցի, հիմա սատիկ-տատիկին տանում եմ գնումներ անելու, որովհետև իրան սառնարանն է զնգզնգում սրսրտում։ Նախքան բլոգը սկսելը ուզում եմ ձեզանից շնորհակալությունս հայտնել այն մարդկանցից, ովքեր գրում են, որ իմ բլոգները շատ հետաքրքիր են, որ դուք շատ ուրախանում եք Անահիտին տեսնում եք, նրանք ովքեր անհամբերությամբ սպասում են, շնորհակալություն, դուք ուղղակի հրաշք եք։ Իսկ հիմա նստում է Թագուհի ապրանցկենան, потому что ты похудела, дорогая։ Տեսնում եք սատիկ-տատիկի գեղեցիկ մազերը, մյուս անգամ մազերը չթողնես կաշ կտրեն։ Չէ, այդան լավ ասում ես, այն մոմենտ է, որ դու մի շաբաթ հետո արդեն կտրել ես։ Երկու, որ այսքան երկար է, բայց ինձ շատ պետք է, հարուստ կնիկ եմ ինձ ինչ։ Հարուստ հոգով, սրտով։ Անահիտ ջան, այս մետլաղը վրա տեսել ես որ ջարդվել է անադամը։ Անահիտ, անադամը, բանը դու վերջի չափսը չարար տվիր։ Էստեղից տեղ։ No, էդի չէ։ Հա, էդի չէ, կրիշը, այնը բանը։ Ժողովուրդ ջան, ես ձեր սատիկ-տատիկ եթե մտքին մի բան է դրել, նա պետք է կատարածի։ Բայց իմ համար է անում է, պրիտոմ իրա համար չի անում։ Անընդհատ ընկելա հետևիցս, Անահիտ հաշվարկն արի, որ բերեն մետլախ անեն, բերեն էս անեն։ Մեռնեմ կյանքիդ։ Մի ոնց են ասում, ղուրբանը տեղնիմ, մամ։ Հələ մի հատ էս հրաշք բնությանը նայի, մի շաբաթ առաջ սերի, մամ, սերի։ Ես քեզ ինչ ասի, ապրիլի 20-ից հետո արդեն կանաչում է, նայ սարները նայի։ Շաբաթօրը, որ դուք շատ անհանգստանում եք մայրիմ սիրելի Հեզուանգին, այն մասը, որ գնացի այդ ցուրտ տեղը, մի հատ թե կանաչ կար ծառերի վրա, կարշնվի սա, շագանակագույն։ Այն ուրական են, որ շաբաթօրը գնացի են բանի տունը, Պատրիսիայի քրոշտունը, է։ Հա, այնտեղ։ Խայտարակ, սառնամանիկ, բուկ, բորան։ Դրանա դեկա կիլոմետրեր ես գնում, ասեմ քեզ այդ մեր երրորդ մասից մինչև այդ մեր դաչեն որ գնում ենք, այդ 30 կիլոմետր են տամենը տարածությունը։ Հա, 30 կիլոմետր։ Հիմա ոնց է հիմա գնում ենք ապրի, սա 30 կիլոմետր էր, բայց ինչ կլիմայի տարբերություն կար, ուղղակի հրաշք։ Այնտեղ գյուղը այնքան հով էր, որ քնում էին կամարը, հասվերմակներով, հա, տենց էր։ Հա, հով, անուշ, երկունը որ գալիս էր բալկոնում նստում էի, այդ բալկոնս է սիրուն բարձր սարկած, սիրուն վայելում էի, 7 տարի մնացի այդ դաչայում, շատ լավ ժամանակ անցկացրեցի։ Ես հիշում, մամ ջան, չես հիշում, որ 10 կիլո ոսկե ես դրել կողք։ Չէ, չեմ սիրել։ Մեր մաման երբեք չի սիրել ոսկեղեն։ Օրինակ այդ իմ հետից աշխատողը Թամարը Ողորմիրը, հա, ասես թե սա գիտես ինչ Օլեկաշևոյի վրա մի հատ ոսկու խանութ կա, ինձ զանգեցին, ասին լավ ոսկի բանի Չերվոնից կալցոներ են ստացի գնամ, Թամար ջան ասեցի, ես ինքան շատ ոսկի ունեմ։ Ասեցի ինչ ունես։ Ասի 5 հատ երեխա ունեմ ես։ Ոսկյա ադամանտ։ Դրանք իմն են ասի, եթե ես այդ ոսկին առնեմ դնեմ գարդիրոպի մեջ դնեմ, բայ իմ երեխեն ինչով կարողանամ իմ երեխուն բավարարեմ։ Մեկին կոշիկն ես ամիսն եմ առնում, այն մյուսին վերարգուն են մյուս ամսին, այդ ամբողջ այդ ոսկին որ տնեմ, Աստված ինձ կընդունի էլ որպես մայր, չի ընդունի ասեցի, իմ ոսկին, նախ բնականորեն ես ոսկի չեմ սիրել, որովհետև մի բանը, որ պիտի վախենալով պահես, մի բանը, որ չեմ սիրել, նամանավատ, ադամանտը նամանավատ կհավատաս Անահիտ, ազնիվ խոսք եմ ասում, չեմ սիրել, դա համարել եմ որպես ավելորդ ապակի։ Իսկ ես չէ, շատ եմ սիրում։ Չէ, չեմ սիրում, մարդիկան, մաման միշտ ասում էր, հարևաններ ունենք, որ ամեն անգամ հավաքում էին կոպեկ, մի հատ 1000 ռուբլի տալի, մի հատ բրիլիանտ էին առնում, մաման ասում էր, բայց ես իմ 4-5 երեխուն թողնեմ այս շոքին, երևանյան շոկերին, ինչ հատի բրիլիանտի մի հատ մատանի ամեն մեկին առնում, ամիջապես 2 ամիս ու կես դուք պատկերացնում եք 5 երեխու հետ ամիս ու կես Եվպատորիա, Ուկրաինա, հանգստանալու ծով, առավոտից իրիկուն, մենք մի հատ երեխու հետ ենք ձանձրանում մի շաբաթ, ասում ենք դե լավ,
5 երեխուն էփի, թափի, լվա, գնում էինք տապչաները վերցնում էինք, հիմիկվա նման չէր, որ ամեն ինչը այսպես անես, ինտերնետով մտնես, տենաս որտեղ ինչ կա, ոնց է, ինչա։ Բա, ու պրիտոմ որ ասեմ ձեզ առանց անհարմար զգալուց କି ռուսերեն լավ խոսալ է, չգիտեր, պապաս էր խոսում ռուսերեն, երբեք չի վախեցել։ Ու միշտ մեզի ասելա, չվախենակ, արել եք, մտածել եք, առաջ գնացեք։ Դիմացինի հետ խոսացեք ձեր լեզվով, թող իրանք հասկանան քեզ։ Поэтому ваша Анаидушка делает, как мама говорит. Միշտ եւ միշտ եւ միշտ։ Ժողովուրդյան եկել ենք բանջարեղենի խանութ մամայի հետ, քանի որ մայրիկը այդպես է ցանկանում։ Արման ջան, գալիս է մեռրեմ արևիդ։ Եվ այս ինչ լավ կլուբնիկներ են, մամ, գաղիգետն է լավը։ Էս ասեմ, այնի է լավը, տես բանը, լեկլեղից էժանա, այս սրանք են լավը, գաղիգետներն են լավը, այս սրանք։ Էսի մամ, խեզը, պանյե, մամ ջան, սրանցից վերցրը, ժողովուրդ ջան, եկել ենք, ինչքան ես վերցնում։ Երկու հատ էլ իմ համար վերցնեմ, որովհետև ես սիրում եմ, մանդարիներն ինչ լավն են, լեկլեղինինից լավն է, մամ։ Ես բանը, դու մեկ ցիտրուս ատուս գալիս է։ Հա, մամ, այս սրանք լավն են, գիտես, ինչ լավ մանդարիններ են։ Հա, երկու հատ էլ, երեք հատ է սրանից վերցնում, 5 հատը։ Ես մեկինի մեջ եմ գցել, լիմոն ունեմ, մամ, ձմերուկն է եկել։ Դուք պատկերացնում եք, ձմերուկն է եկել, ժողովուրդ ջան։ Անանասիչկի։ Նես լավ կլիներ, որ անանասը կտրած ծախեին, վաճառի ծախեին։ Երեխեք, ինչ արժի, անանասը ավիոն, կիլոն, ավիոն, բանանը, անանաս, պիեսը, սրանք բանովն է, հատիկով, ասա կիլոյովն է։ Ճիշտ ասած մտածում եմ առնեմ, բայց մանգը, մանգոները նենց չոր են, բանան վերցնեմ մի հատ, բանան վերցնեմ, հեսա մամեսի է լավը, բիո, այս է լավը, 4 հատովը, հա, դրանից վերցրա մի հատ, լավնա, ման վերցրա, այն հետևին է վերցրա, սիթխոն բիո, կանանջա, բայց լավնա, եմիշներն էլ է եկե, ման, Ես ձմերուկը ջոգում ես, բայց հշուտ է ձմերուկի համար, ձմերուկ, խաղող, ժողովուրդ ջան, Եսի քանս է, եսի մի հատ նա անայիտ մեկ ու վացում, չէ, 99-ն է, 2 հատը մեկ ու վացում, դեղինները, ավոկադո, ես երեք ավոկադո չգտա, եկեք մի հատ այս սրանցից գնեմ, լավն ասա, ես երեք մեծ գնումներ էի արել, բայց այսօր նորից անում եմ էլի, պամիդոր կուպիշ, պակուպայիշ, սացիկ, մամ, ասպեղ չես սիրում, սպերժամ, ընտիր այս ասպեղները, երեկվա իմս լավը չեր, բան արած այդ դուխովկեի մեջ, մամ, աղթիշո, չէ, Սերժը իր համար գնում աղթիշոն, տեղը գիտի, ես չեմ ջոգում աղթիշոյից, երեխեք այս բոթասները ոնց որ բան լինի, հրեշտակի թևեր, թրցնում է քեզ անդադ, բայց այս զախմատս նույնիսկ կպնում է ծայրը։ Սոխ բան ունես, մամ։ Կարտոֆիլ։ Ինչ արժի մեռնեմ արևիտ 1.49-ը։ 1.49-ը։ Այս չափսը լավ է քո համար։ Հա, շատ ես ուզում։ Հեսա 3.90, 5 կիլո։ Դե որ պիտի խորով, չէ, ինձ պետք չի, ես ունեմ կես շատը փչանում է։ Սացիկ, ես գիտեք ինչ էի ուզում, երեք տեսալ եք լեղում, ես սրանք այդքան էլ լավը չեն, խուրմաները, Cœur de bœuf, հնարավոր չի, Պեիբա, Հոլանդիայինն է, նո, ղոնդն է, տոմատը, ղոնդը կապոն, բայց չկա սրագին էսի, շատ լավ է գինը, համեմատազավշի 4 քանիս արում է, մի հատ վերցա, մամ,
Մի երկու հատ վերցա, մամ։ Էսի ալա, Էսի լավն է, մամ, էսի չինական սալատա կոչում, ես լավն է, ապրես, ես մանր կտրտում եմ ես։ Զադնի պիրյոդը շնի։ Շատ, մամ, երկու հատ վերցա, մենակ ես դու քո համար։ Ես դաժե մտածում կարմիր կաղամ վերցա։ Ոչինչ, մամ ջան, մտածի որ տոմատ ես ուտում, անդադ ուտելուց ասա, ես ուտում եմ տոմատ, ես ուտում եմ պամիդոր, լորիկ։ Ասա տոմատի համ չեմ առնում։ Մերում եմ արևիտ, ինչ անեմ, ինչ անեմ։ Մամ ստեղ չգաս, ինձ քամի է։ Սալատ ես գնել եմ արդեն, բայց գիտեք ինչ, իմ ամուսինը սիրում է այս սալատից։ Եկեք սրանցից սենց մաքրած վիճակում մի քիչ գնեմ։ Խիզեն, ուտուչ։ Գանգրայր, հա? Լավի չի չեմ։ Ու, մամ, ցուրտ է ստեղ արի։ Արի սմետանը չմոռանաս։ Այս ամբողջ այս ռեյոնը երեխեք ջան, գյուղացիները շատ գյուղատնտեսները բավականին շատ Ես բան եմ բերում իրանց մոտից, կարակը, բան, սմետանը, թթվասերը։ Ես երեք թթվասեր մոռացա գնեմ։ Վայ, սպանախ։ Էլի սպանախ էի մոռանում։ Սպանախ, ուֆ։ Սպանախ չկա։ Նետո սպանախը, սպանախ։ Որտեղ է սպանախը։ Էպինախ։ Ես ինչ լավ մատխաշենքի նախարարեք։ Այդ ուզում եմ մի հատ ֆիլոյի խմորով բան սարքեմ, դրա համար ինձ պետքա սպանախ։ Երկու հատ վերցնել է սպանախներից։ Այցի պանիր չմոռանամ այսօր գնեմ։ Ուй, մամ, ես ինչ սուրտ էր։ Էդի է, մամ, քոնն է 35։ Քանի հատ ես վերցնում։ Գիտես ինչ եմ մտածում, ես Էդ եմ նայում, մամանյա, մամաշկա Սմետան Կարակ հրնայան այն Խոմաժը վխե Չէ մամ ես անքը լավը չեմ Ժողովուրդ ջան, հեսա այս ներքն եմ վերցնում 110 Երկու հատ վերցնեմ, որտեղ իմ մազերին երկու հատ է գնում Այս գաղնիե օլյայի 110-ը, ուշադիր նայեք։ Երեխեք ջան, ձեր սատիկ տատիկը բավականին կրիտիկ գաստրոնոմիկայի կրիտիկա է, ոչինչ չի հավանում, ոչինչ չեք հավանում, սատիկ, մի հատ բարևի բոլոր ժողովուրդին։ Երեխեք են օրը սուրճ ենք առել, ասում անա էդի հեչ լավ սուրճ էր, ասեցի դու թանկից էժանը չկա, այո։ Պետք է շատ բարձր որակով ուտել։ Այո, հիմա դուք հիմա կանգնեք այստեղ եւ գնեք սուրճ։ Ես համ չզգացի կոֆեին, համ չեմ զգում բոլորովին։ Այս են լավ կոֆեները, այս սա է կախտնուաղն է։ Ժիգաֆորմա, այս քանի կիլո է, մամ, հլի մի հատ նայեք, այս քանի 2 կիլոն է, մամ։ Շատ լավ է, 2 կիլոն 27 եվրո։ Ընտիր է։ Բայց գիտես, ինչ մամ, պիտի մի կիլոյով վերցնենք, որտեղ որ բացում ես, հետո չես կարա փակես։ Լավաձանել է լավը, մամ։ Նո, էսի բիոլոգիչկի է, այդ բիոյի համար ավելի։ Մամ, հես են կախտնուաղները։ Հեսա։ 5.20։ Չես, ինչ է։ Հələ մի հատ նայ կախտնուաղ, Սաթիկ ջան, մի կիլանոցով։ Կախտնուաղն է լավը։ Նո, սրանք գրամերն են, այդքան, այս օղորմացի կեսարիս բաններ, ֆիրմաներ։ 12 եվրո է սա։ Այս էլ է լավ, տրադիցիոննի կոֆե է, մամ, ընտանեկան։ Ինչ համ ես դու սիրում։ Կոֆեի համար ես ինչ է։ Բայց էլ էր կոֆե, ընտի ֆիրմա, երեխեք, գիտեք ինչ ֆիրմա է, առել լգրան։ Կոֆեի համ չկա։ Խմում ես կոֆե չի։ Խնդրում եմ տիկին Սաթիկ։ Կարամելնի կոֆեի կա, մամ։ Չի, Արհեստական բան չի սիրում երեխեք ջան։ Խորտ կտամ 2 կիլանոցը վերցնենք։ Որ ես։ Հա։ Պրոստը մտածում 2 կիլո, հա 2 կիլանոցը վերցնենք, հետո պլաստմասի ամանների մեջ ես դնում։ Հա, հեսա մի վարքյան տեսնենք ինչ է Իրանից ներկայացնում։ Սա
2 կիլո 2 հատով է, դրա համար։ Կիլո է։ Կիլո է, ինչ լավ է, ժիգա ֆորմա։ Շատ լավ է, մի հատ էլ իմ համար վերցնեմ ես կախտնուաղից։ Իմն էլ հավարտվի արդեն, չէի տեսել։ Այսինքն գալիս է 14 եվրո մի հատը, մամ ջան, 13 եվրո։ Թանկ է, ինքը պիտի թանկ լինի, էլի։ Հեսա, սրանք էլ վատն են, վատը չեն, իտալական է, բայց չեմ ճանաչում, էլի, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, առևտուրը ավարտված է։ Ես իմ համար երեք արեցի առանձին, որպեսզի մայրիկ, այսօր միայն գամ մայրիկի համար։ Ու մաման այսօր ինձ ասում, Անահիտ ջան, ես ինչ լավ բան արեցիր։ Լնայ, դուրս խփելա դրանս։ Իա։ Չի խփել։ Буду жаловаться. Ծնեբեք Ժողովուրդ ջան, մեր մոտ արդեն սկսել է վայրի ծնեբեկի սեզոնը Սերժը գիտի տեղերը գնում մի փունջ հավաքած բերում ու ինքն է սարքում դա, որովհետև կեսուրից նման է սարքում բայց ինքը այն օր ասեց ուզում ես ուտես, ասի հա, բայց հանկարծակի քո այդ սալը իսկական սալ է ինքը գնում խանութից այդ բանա լավ շարի տանում, ասեցի դրանից չանես, իմս ոչի բան չխառնես, ես ինքս իմը կպատրաստեմ Կարտոֆիլ ենք կտրտում մեջը, ձուն և բան այդ աուն ինչա սալ տենց լաղդոնը, բայց Սերժը նաև ավելացնում է ուրեմն տաք հենց այդ սալի այդ յուղը, ձեթ կամ ձեթ, ոնց ասում, սպանի այդ քացախի հետ խառնում է, ավելացնում է, ես չեմ սիրում տենց բանել, դե իր մամային ձևով է սարքում Իրենց ազգային է, Անահիտ, ամեն մարդը մենք մեր սիբեխը մանդակը ոնց ենք սիրում։ Սիբեխը լավն է։ Սիբեխը թագուհին է։ Սիբեխը ամբողջ այդ բանջարեղենների թագուհին է, Անահիտ։ Մա փիփերտը ո՞րն է։ Փիփերտը էս բատատրու բաներն է։ Մենք բատատրուգել ենք ասում։ Այստեղ փիփերտ կա այստեղ, չէ՞ աշխորժ չի ինգել։ Եթե մեր մոտ է։ Փիփերտով ճաշեր, որ մեկը փիփերտով ճաշեր զարկել, խորժավոր կոմեր ուտում էլի։ Սուպեր է։ Հա, մի հատ է ձուկ չեք ջարդում վերեն։ Դե, տարբեր ծավալ։ Բայց մանդակը, մեր մանդակը, սիբեղը։ Գաժը մեր սպանախն է լավը, մա։ Տարբերությունը շատ է երեխեք, իսկ թվում աղուտից ու ջրից է։ Ջրից է, հողից է, ջրից է, հա։ Սրանք էլ իրանց երկրի սովոր են, իրանց ջրին, իրանց օդին, իրանց ամեն ինչին։ Մենք էլ ենք մարդ ենք, որ հարմարվում ենք, որտեղ էլ գնանք հարմարվում ենք, որ պիտի ապրես, դա կոչվում է կյանք, պիտի գոյատևես, պիտի ստեղծես, հարմարացնես, դու էլ մասնակցես, դու էլ ապրես, դա կապ չունի։ Կարինե ջան, էլ նորը հարցրել էիր իմ լավ հետևորդուի, Անահիտ, ամուսնուդ համար միայն ֆրանսիական է սարքում։ Ես ընդհանրապես ֆրանսիական եմ սարքում, ֆրանսիական չէ, ֆրանկո-հայկական, որովհետև խառնուրդներ եմ անում, բայց ձեզ ասեմ, հայկական էլ եմ, հայկական շատ է սիրում, բայց հայկականը մայրիկն է սարքում եւ նա շատ է սիրում տոլմա, մամ շուտվանից տոլմա չենք կերել։ Տոլմա, պերաշկին ասում է շերասպի, բանին, չիբուրեկին, ինչ ասում, պոնչիկին ասում է սպուտնիկ։ Բայց չէ, հայկական սիրում է մեր աղցանները, բան որ սարքեմ կուտի, ուղղակի հայկականը պատրաստելու համար բավականին ժամանակ է պետք սիրելիս, իսկ Անահիտը անընդհատ շտապում է։ Իսկ իրանց լավ է, հեշտ է։ Իրանց է հեշտ է, կանաչ սալատը լվանում ես, մեջը պանիր, մանիր խառնում, դնում սեղանին։ Դե լավ, իջնենք մայրիկին օգնենք, մի հատ գարաժի դուրը բացեմ, եւ այսօր ձեր Անահիտը պիտի մի քիչ ռելաքսացիա լինի։ Ժողովուրդ ջան։ Ահա, այսպես Ռոլաքսացիա, բայց սպասի, բանանը վերցրի։ Ուրա մամ ջան, վերցա դու գնա, մեռնեմ արևիտ գնա, ես մանր կբերեմ։
Թող ինքը գնա իջնի, սպասում է, բայց չեմ թողնում, որ մի բան ասում եմ, մի բան տանեմ, ասում եմ այդ ցավը տանեմ, դու դուրը բաց գնա, դու ինքդ քեզ տար, դե լավ ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան եկա, ես մամային օգնեցի, իջացրեցի վեշերը, հիմա ինչ է անում ձեր Անահիտը, մի հատ ձեր Անահիտը չկա, խմի սա, Ես օրենքով արևտուր չպիտի անեի, բայց քանի որ դա անհնարին է չանել, ես երեք հիշեցի, որ ես սպանախ չէի դնել, 4 կես լվացել եմ, որ չունանա, ստեղ մի հատ կոճակ կա, ամբողջ ճանապարհին ինձ խանգարել է, զապաս կոճակներ։ Ես գնեցի երեխեք խուրմա, փոքրիկ գնում, ուղղակի մաման արևտուր արեց, ես դերի հետ նաև արևտուրի անում, շատ համեղ է։ Ես որ խուրմա չեմ սիրում, շատ լավ է։ Գնացի երկաթներ, չնայած նա որ ունեի, բայց գնեցի, ուրեմն ասեմ ձեզ, որ ես նոր մածուններ, ես ընդհանրապես ակտիվիա եմ գնում, նոր մածուններ հայտնաբերեցինք, սա ինչով է, Սութեն մետաբոլիզմը, սա կինուան նուազետը, կինուան և պնդուկովն է, հələ մի հատ եկեք համտեսեմ երեխեք, չգիտեմ, մամային էլ ակտիվան գնի երևի լավն է, ակտիվիա է, քանի որ ակտիվիան ինքը մարսողության համար լավ է, մայրիկը գնում է միշտ իրան համար ժամանքանիսն է, Երեխեք խորհուրդ կտամ, խորհուրդ կտամ գնեք, մամա, այդ մածունները ուղղակի հիասքանչ, մածունները ուղղակի ընտիր, չլսեց, Մածունները ընտիր էին, պնդուկովը փորձեցի, մամ, արտակարգ։ Անայդ մասիսների ուր է, շամպունները։ Կարապանը շաղոյի մեջ։ Չեք, լծեր եմ ցելոֆանի մեջ, հա։ No, շաղոյի մեջ ոչինչ չկար, վախացեցիք, մամ, մայրիկ շամպուներ գնել, մաման։ Մի հատ ելակ գնեցի, սա գնալու, անալու։ Հետո, Սերգեի համար գնել եմ սալատ, ինքը շատ ասիլում ես խիզեն, խուջուչ, սրագից մի անգամից հանեմ, սա կիվիովն է, սերիալ կիվի, ես մեկը դնենք այստեղ, որտեղ սա, բայց կաղցերը շատ է, ուրիշ չեկա, կաղցությունը շատ է, բայց շատ համեղ եմ, նրանք ովքեր կաղցեր սիրում են, ես էլ եմ սիրում կաղցեր, ես որ չմտածեք կաղցեր չեն ուտում, Սա գնում է վարարան, էկանոմ է, գնեցի 2 տոպ սպանախ, ասեք հնջու ասեք ջեմիկին, որպիսի պատրաստեն մի հատ հետաքրքիր ուտեստ և դուք կտեսնեք այն սիրելիներս, գնեցի ավոկադո, ասել Դավիթիս ադվակատ, ներվան դրա կյանքին, երեխեքս աշխատում են ու աշխատում, Лучше дали это так, спес. Գնացի 2 հատ նարինջ և մանդարինը գնացի, որովհետև մանդարինը առավոտյան ես պարտադիր սիտրուսային ինչ-որ մի բան պետք, պարտադիր,
կամ քիվի եմ ուտում, կամ մանդարին, բաշետը ես բան էի անում ինչա, նարինջի հյութ էի պատրաստում ինչ, բայց ալարում եմ իմամ, չխապեմ էլի ձեզ ասեմ, սա շատ եմ սիրում չտասնել, չեմ տեսնում եք, չեմ խապում, ալարում որ պիտի, ոչ թե սարքեմ, այլ հետո պիտի լվացի եմ, բայց ինչ այց, գնացի երկու տուկ սուրճ, անեմ տեղադրեմ սա, այս վերմիշը բանը, անիշտից կոֆեն մտիր ապետը գալու, գնեցի երկու կեֆիր, այս կեֆիրները շատ լավն է, և ֆիլո, նայտ ունեն, բայց այս ֆիլոերը որոշ է պատրաստել, ֆիլո, սպանախ, այծի պանիր, սուլիգուլի մոզարելա պանիր եմ գրել, հատուկ շատ հարվող պանիր, և հիմա ինչը ամուր անալիզի չկա, սա է լիմացուն, և խտվասել, որ երեք մորացի որտեղ, հիմա ձերանայերի չկան, սաղնարանում ամբողջությամբ դատարկում է և դասավորում, որովհետև միակ տեղ որ չեմ դասավորել, դա սաղնարանը, իսկ այս ամենը ինքը չի գնա, չի կարող գնա սաղնարան, կանի որ սաղնարանը լավ դասավորած չի, ռացիոնալ դասավորած չի։ Դե ինք սիրելիներս, թողնեմ ձեզ և անցնեմ գործի, որովհետև միայն նա չի, որ դու գնում ես, դու նաև պետք է տեղավորես այն։ Եվ հետո փոխվեմ և մի քիչ ռելաքսացիա է ինձ պետք, իրոք, սպոտիս կոճիկը, որ ջարդել է անցյալ տարի շատացանում։ Եվս մեկ անգամ ուրախ եմ, շնորհակալ եմ, որ դուք բոլորդ սպասում եք ինձ, սպասում եք իմ բլոգներին, նրանք ովքեր դիտում են, այդ մարդիկ անհամբերությամբ սպասում են։ Ես ձեր համար կշարունակեմ բլոգները, ես կշարունակեմ, որովհետև դուք ինքան հարազատ եք դարձել իմ համար, շատ հարազատ մարդիկ եք դարձել և ես ուրախ կլինեմ, որ դուք մասնակցեք ձեր Անահիտ Իշկայի Չարաճճի Անահիտի փոքրիկ սյուրպրիզներին, որոնք ձեզ սպասվում են շուտով։ Այս հրաշալի տեսարանով եկեք ավարտեմ իմ վլոգը, ցանկանում եմ ձեզ բարի դիտում, ցանկանում եմ ձեզ ամենալավը և հուսով եմ, որ ձեզ դուր եկավ իմ վլոգները և ինչ որտեղ կարողացաք մի քիչ կտրվեք ձեր առօրյայից, համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ և ինչպես միշտ ասում, փակա, փակա։